Տիկին Գյուրեղյան, բարև ձեզ, շնորհակալ ենք, որ եկաք տաղավար, մի քանի թեմաների կանդրադառնանք, եթե այսպես ասենք, ամփոփենք անցնող շաբաթը, մենք տեսանք վերջերս ազգային ժողովում էր էլի Նիկոլ Փաշինյանը, որտեղից բղավում էր, ջախջախելու եմ, դեմ եք, դե դուրս եկեք հեղափոխություն արեք, կուզեմ նախ իրենց հայտարարություններին անդրադառնանք, նաև Կենտրոնական ընտրական հանձնաժողովի խայտառակ որոշմանը եւ որին արդեն հաջորդեց 3 քաղաքական ուժերը դիմել են սահմանադրական դատարան, այս իրողությունները մենք իրապես խայտարակությանն ենք ականատես լինում, հաշվի առնելով, որ ինչպես գաղթագողի նիստ է անցկացնում ԿԸՀ-ն, ԲՀԿ-ի ձայների, այսպես ասենք, գողանալու, եւ արդյունքը սա է, խնդրեմ սրան անդրադառնանք, հետո արդեն պետք է խնդրեմ, որպեսզի մեկնաբանեք, մի քանի մեջբերում կանեմ, ընտրություններից անցել է 12 օր, մի փոքր ավել, ադրբեջանցիները այլևս սպառնալիքով են նորից խոսում, համեցեք։ Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, նախ շնորհակալություն հրավերի համար, այս հնարավորության համար, որովհետև իսկապես շատ լուրջ ժամանակաշրջան է հետընտրական, շատ լուրջ իրողությունների առաջ ենք կանգնած եւ երևի թե արժե այս իրողությունները վերլուծել բոլոր հնարավոր տարբեր տեսանկյուններից։ Այո, 2 օր առաջ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում իր, այսպես ասած, մեղմ ասած վարչապետին ոչ վայել պահվածքով նորից խոսում էր ճնշումների մասին, ճզմելու մասին, տրորելու մասին, մեղմ ասած, ինչու եմ ասում մեղմ ասած վարչապետին ոչ վայել, որով հատկապես հաղթանակած վարչապետին ոչ վայել, այսինքն այդ ինչն է նրան այդպես գոռացնում, այդպես հիստերիայի մեջ գցել, չէ որ իրենք մեկ շաբաթ առաջ, 10 օր առաջ իրենց ասելով մեծ հաղթանակ էին արձանագրել։ Հաղթող վարչապետի պահվածք է դա արդյոք, իհարկե որ սիրելի հայրենակիցներ, հենց այդ պահվածքը արդեն ապացուցում է, որ այո, իրենց նպատակին, իրենց ծրագրային խնդիրների լուծմանը չեն հասել։ Իսկ որն էր իրենց գերնպատակը, հիշեք, նա ասում էր ինձ անհրաժեշտ է սահմանադրական մեծամասնություն, եթե ոչ սեպտեմբերին պատերազմ կլինի։ Հիմա ինքը սահմանադրական մեծամասնություն չի ստացել, չնայած նախընտրական, ընտրության օրը հետընտրական այս բոլոր հնարավոր ու անհնար մարդու ուղեղում չտեղավորվող չպատկերացնելիք կեղծումները իրականացնելուց հետո այս բռնաճնշումները նախընտրական շրջանում ընտրության օրն էր նա մարդկանց վերցնում, կալանավորում, ել չեմ ասում ընտրությունից հետո այս բռնաճնշումները եւ այսքանով հանդերձ նա իր գերխնդիրը սահմանադրական մեծամասնություն չի ստացել, գերխնդիրը չի լուծել եւ հետեւաբար այդ ճղճղոցը, այդ հիստերիան այդ խնդրի չլուծման համար իր պատասխանատվության զգացումն է Ալիևի, Էրդողանի, թուրք-ադրբեջանական տանդեմի առաջ։ Այո, նա խոստումներ էր տվել։ Ինչ խոստումներ էր տվել, ես միշտ եմ ասել, ավելի լավ, քան ինքը չգիտի։ Ինչ պատժի է առաջ է կանգնելու այդ խոստումները չկատարելու համար, ավելի լավ, քան ինքը ոչ ոք չգիտի։ Ինչ է վերցրել դրա դիմաց այդ խոստումները կատարելուն ի պատասխան, էլի նորից եմ կրկնում, ավելի լավ, քան ինքը ոչ ոք չգիտի, բայց ինքը արդեն զգում է իրեն հասնող պատժի չափը, ինքը արդեն զգում է իրեն հասնող պատժի անխուսափելիությունը թուրք-ադրբեջանական տանդեմից եւ այդ հիստերիան դրա վառ վկայությունն էր։ Այո, ինքը 2/3 չի ստացել սիրելի հայրենակիցներ եւ սա ճիշտ է, սա նա է ընդդիմության հայ ժողովրդի հաղթանակ է, ճիշտ է, հայ ժողովուրդը, մեր ընտրողները, մենք բոլորս ավելի մեծ նպատակ ունեինք, մենք ունեինք նպատակ հեռացնել այս ընտրություններում օրվա իշխանություններին։ Ըստ էության մենք էլ մեր խնդիրը չենք լուծել, բայց չմոռանանք, որ մենք մեր խնդիրների լուծման ճանապարհին առաջ ենք գնացել, նրանց զրկել ենք 2/3 հնարավորությունից, սահմանադրություն փոխելու հնարավորությունից, սահմանադրական մեծամասնություն ունենալու հնարավորությունից, իրենք իրենց նպատակների մեջ հետընթաց են գրանցել, այո, այդ 2/3-ը չունեն, եւ սա է նրանց հիմնական պատճառը, եւ այդքանից հետո նրանք իրականում փաստացիորեն այսքան մեծ կեղծիքներից հետո
նույնիսկ այդքան կեղծիքներից հետո իրենք փաստացիորեն 3/5 էլ չունեին, եւ դա էր պատճառը, որ գիշերը ընտրությունների հաշվարկի process-ում գիշերը ժամը 1-ին ոչ այս կողմ ոչ այն կողմ 10% քվեաթերթիկների մշակումից անմիջապես հետո նա հայտարարում է, որ իրենք ստացել են մեծամասնություն եւ իրենք ստացել են միանձնյա կառավարություն ձևավորելու հնարավորություն 10% քվեաթերթիկների մշակումից հետո ընդամենը։ Սա ինչ էր նշանակում։ Սա նշանակում էր, որ ինքը կոչ արեց ընտրատեղամասային կենտրոնական ընտրական հանձնաժողովներին որ նրանց կոչ արեց գնալ բոլոր հնարավոր անհնար կեղծիքների այդ հաղթանակը նկարելու համար եւ հայտարարեց, որ ինքը տեր է լինելու, թիկունք է լինելու նման կեղծարարություններին։ Հիշեք նրա պահվածքը հունիսի 12-ին, երբ որ նա արդեն ժողովրդի վրա նռնակներ, ձայնային նռնակներ նետելու հրաման տվեց։ Նա այդպես չհրամայեց, բայց ազգային ժողովի ամբիոնից նա սադրեց ոստիկանների հանրությանը եւ ոստիկաններին կոչ արեց դուք իրականացրեք ձեզ դրվող բոլոր հնարավորին անհնար լիազորությունները։ Դրանով ինքը ասեց, որ ինքը տեր է կանգնելու ոստիկանության բոլոր անկարգություններին, բոլոր անօրինություններին, միայն թե այդ ժողովրդի բողոքը հունիսի 12-ին ճնշվի։ Նույն ձևով այս ընտրությունների հաշվարկի գիշերը նա կոչ արեց ԿՀ-ին, տարածքային ընտրատեղամասերին, ով որտեղ ինչ հնարավորություններ ունի, կեղծիքների գնան, նկարեն, որպեսզի իրենց հաղթանակը հաղթանակ երևա։ Եվ այդքան նկարելուց հետո ի վերջո հասկացան մի բան, որ իրենք 3/5 էլ չունեն։ 3/5 չունեն եւ ընտրաշեմը այդ շեմը հաղթահարում է նաև Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Իսկ այդ նշանակում էր, որ ընդդիմությունը միասին 3 ընդդիմադիր ուժերը միասին 2/5 ձայն են ունենում եւ հետեւաբար ինքը զրկվում է տարբեր պաշտոններ նշանակելու համար եւ սահմանադրության որոշ հոդվածներ փոխելու, ընտրական բոլոր օրենսգրքերը փոխելու համար ազգային ժողովում անհրաժեշտ 3/5-ից եւ նրանք գնացին աննախադեպ կեղծիքի, այնպիսի կեղծիքի, որ չնկատել չէին կարող, այսինքն իրենց չէին կարող ցույց տալ, թե չեն նկատել նույնիսկ ԵՄ դիտորդները, նույնիսկ ԵՀԿ ԺՄԻԳ-ի առաքելության դիտորդական առաքելության ներկայացուցիչները, նույնիսկ իրենց, այսպես ասած, հարող աջակից եվրոպամետ ուժերից ներկայացուցիչներ այնքան խայտառակ ձևով նրանք կեղծեցին այդ ընտրությունը, ինչ արեցին, գտան այն 2-3 տեղամասերը, որտեղ Բարգավաճ Հայաստանը բավականին շատ ձայն էր տարել եւ որտեղ ակնհայտ դրսևորումներ էր եղել ընտրախախտումների եւ տեղամասային ընտրությունների արդյունքները չեղյալ հայտարարեցին։ Այսինքն որոշեցին, որ այդ ընտրատեղամասի արդյունքները չեն գումարվելու ընդհանրապես ընտրությունների արդյունքներին եւ հետեւաբար Բարգավաճի այդ տեղամասերում հավաքած ձայների արդյունքում Բարգավաճ Հայաստան կուսակցությունը շեմը հաղթահարելու 0.004% ձայների պակաս ունեցավ։ Իսկ օրենքը ինչ է ասում, օրենքը հստակ սև ոսպիտակի վրա հայերենով գրած է, որ եթե որևէ ընտրատեղամասի արդյունքները չեղյալ են հայտարարվում, ապա կենտրոնական ընտրական հանձնաժողովը պարտավոր է վերընտրություններ հայտարարել, եթե այդ ընտրատեղամասի արդյունքները էապես ազդում են ընտրության արդյունքների վրա։ Իսկ այդ 0.004 ձայներին զրկումը Բարգավաճ Հայաստանից էապես ազդում է ընտրությունների արդյունքների վրա։ Ինչու՞, որովհետև եթե հաշվարկում են արդյունքները, ապա Բարգավաճ Հայաստան կուսակցությունը անցնում է ազգային ժողովը ունենում է 3 ընդդիմադիր խմբակցություն, իշխող ուժը չի ունենում 3/5, իսկ եթե չի անցնում, ապա անցնում է 2 ընդդիմադիր ուժ եւ Բարգավաճ Հայաստանին հասանելիք այդ մանդատները վերաբաշխվում են եւ դրանով ԿՊ-ն ունենում է 3/5։ Բա սրանից լավ էական ազդեցություն էլ որն է լինում, սա է եւ օրենքով գրված է նման պարագայում կենտրոնական ընտրական հանձնաժողովը առնվազն պետք է այդ տեղամասերում վերընտրություն հայտարարի։ Հիմա մեծն Վահագն Հովակիմյանը հայտարարում է, ասում է մենք նման բան չենք կարող անել, որովհետև ընտրությունների արդյունքները արդեն հայտնի են եւ դա կարող է ուղղորդել
հանրությանը այդ տեղամասերում ընտրություն իրականացնելիս եւ նրանք կարող են արդեն ուղղորդված գնալ ընտրության։ Ես չգիտեմ Հովակիմյանը ինչ տրամաբանական կանոններով է մտածում, տրամաբանության որ օրենքներին է հղվում, բայց այս պարագայում պարոն Հովակիմյան, բանտրական օրենսգրքի այդ կարգավորումը ինչ դեպքի համար է գրված։ Այնտեղ գրված է, եթե ընտրությունների արդյունքները որևէ տեղամասում չեղյալ է հայտարարվում, դրանից հետո վերընտրություններ են նշանակում տեղամասում։ Դա ակնհայտորեն նշանակում է, որ արդեն ընտրությունների մնացած արդյունքները հայտնի են եւ էական ազդեցությունը մնացած արդյունքների վրա պետք է չափել։ Ինչ է նշանակում, դա կարող է ազդել եւ դրա համար իրենք իրենց լիազորված չեն համարում տեղամասային ընտրություններ, վերընտրություններ հայտարարելու։ Դրանից մեծ խայտառակություն, այնքան խայտառակություն, որ իրենց իսկ աջակից Դանիել Իոնիսյանը ասում է Հովակիմյանը խափում է, Հովակիմյանը սխալ է բացատրում եւ դրանի նույնիսկ ասում եմ ԵԱՀԿ ԺՄԻԿ-ը ինքն է արձանագրել իրենց խայտառակ վերընտրությունները, իրենց դիտորդական առաքելության նկատած դիտարկումները, այն դիտարկումները, որոնք այլևս կոծկել իրենք չէին կարող եւ փաստացիորեն ըստ էության նկարելով որոշակի թվեր այդ ամբողջ գիշերվա ընթացքում ԿՊ-ն գողանալով Բարգավաճ Հայաստանի 60,000 ընտրողի ձայնը ինքը փորձում է իրեն վերագրել եւ ստանալ 3/5 ազգային ժողովի ձայներ։ Սա պատահական չէ։ Եվ պատահական չէ, այո, դուք նշեցիք Մարիամ, որ սա հետևեց Ադրբեջանի մեծ պաշտոն ունեցող բարձրաստիճան պաշտոնյա Հաջիևի եւ Գրիգորյանի հանդիպումից հետո Դիլիջանում։ Եվ դրան էլ անմիջապես հաջորդեց ներողություն ուղղակի մի մեջբերում անեմ եւ արդեն Տիկին Քյուրեղյան եւ հանդիպմանը անդրադառնանք եւ արդեն նաեւ խնդրեմ այս մեջբերմանը։ Մի թեմա, որի մասին անընդհատ այդ նաև դուք եւ ընդդիմությունը բղավում էր 300,000 ադրբեջանցիներ բերելու են եւ լցնեն Հայաստան, բերելու են մեր կողքին ապրեցնեն, իհարկե եթե հնարավոր է ադրբեջանցիների հետ ապրել անհնար է։ Հայաստանը պետք է պայմաններ ստեղծի ճակերտներում արևմտյան ադրբեջանցիների անվտանգ վերադարձի համար։ Օրդուբադում վերադարձ դեպի արևմտյան Ադրբեջան 3-րդ կոնգրես փառատոնի ժամանակ հայտարարել է այդ համայնքի ղեկավար պատգամավոր Ազիզ Ալեկբերլինը։ Նա ընդգծել է, որ տարածաշրջանում այս նոր իրողությունները պետք է հաշվի առնի Հայաստանը եւ պայմաններ ստեղծի այդ ադրբեջանցիների անվտանգ արժանապատիվ եւ խաղաղ վերադարձի համար ճակերտներում իրենց հայրենի հողեր։ Խնդրեմ այս մասին կանդրադառնանք եւ Հաջիևի գալը Փաշինյանն ասում է Հաջիևը եկել էր որ տեստի բանը ցնցումներ չկան էլի։ Փաշինյանը ասում է Հաջիև Գրիգորյան հանդիպումը, տեսեք ինչ ասում է Հաջիև Գրիգորյան հանդիպումը ուղղակի հանդիպում էր, որպեսի գնահատվի պատերազմի ռիսկերը, այսինքն փաստացիորեն իրենք պատերազմի ռիսկերը դեռ տեսնում են, բայց ինչքան ժամանակ է ասում են խաղաղությունը այլևս վերջնականապես հաստատված է, պատերազմի վտանգը այլևս հանված է, հիմա ասում է Ալիևն ու Հաջիևն ու Գրիգորյանը դիտարկում քննարկում էին պատերազմի ռիսկերի հնարավորությունները, այսինքն փաստացիորեն դուք այսպես կողքից արդեն խոսում եք, հա, որ այո, խաղաղությունը այդպես արձանագրված մի փաստարկ չէ, եւ իրականում Ալիևի ներկայացուցիչը Հաջիևը եկել էր որպեսի հասկանար թե ինչ են անելու Նիկոլի տված խոստումների հետ, ինչպես է Նիկոլը պատրաստվում այդ խոստումներն իրականացնել, եթե ինքը այլևս սահմանադրական մեծամասնություն չունի, եւ միգուցե նաեւ խորհուրդներ ու հրահանգներ տվեց Նիկոլին, թե ինչ պետք է արվի։ Պատահական չէր, որ անմիջապես նրան գնալուց հետո 2-3 պատգամավորներ նախաձեռնությամբ հանդես եկան եւ արդեն նախագիծ են ներկայացրել ընտրական օրենսգրքի փոփոխության, որով իրենք ընտրական իրավունքից զրկում են այն քաղաքացիներին, ուշադիր, այն քաղաքացիներին, ովքեր վերջին 1 տարվա ընթացքում այդ 1 տարվա կես տարին առնվազն է Հայաստանից դուրս են, նրանք զրկվում են ընտրական իրավունքից, էլ չեմ ասում ընտրվելու իրավունքից, որովհետև սահմանադրությամբ եւ օրենքներով ընտրվելու իրավունքի ունի նա, ով ընտրելու իրավունք ունի։ Բա կանչում էր այս վերջերս, ասում էր դրսում սովորած երիտասարդներ, բարձր որականիշ ունեցող բուհերի շրջանավարտներ, եկեք Հայաստան
կան եւ դուք այսինքն դուք կանչում եք Հայաստան այդ մարդկանց, չէ՞ որ նրանք եթե դրսում են սովորել, նշանակում է նրանք վերջին 1 տարվա կես տարին առնվազն դրսում են եղել։ Հիմա այդ մարդկանց կանչում ես, ասում ես արի մեզ համար աշխատի, բայց դու ինձ համար ոչ ընտրելու, ոչ ընտրվելու իրավունք ունես, դա նորմալ տրամաբանություն է, թե այդտեղ արդեն քեզ հետաքրքիր չի։ Սա կարևոր մի փաստարկ է, որ այո, իրենք Հաջիևի ծրահանգ են ստացել ամեն ինչ անել, քանի դեռ 2/3 հնարավորությունը ունեն, քանի դեռ նոր ազգային ժողովը չի ձևավորվել եւ դեռ հին ազգային ժողովում իրենք 2/3 ունեն, կատարեն ընտրական օրենսգրքի հնարավոր փոփոխությունները, զրկեն ընտրական օրենսգրքից մարդկանց, որպիսի ընտրությունների իրավունք ունեցողների թիվը էապես կրճատվի եւ հետեւաբար նաեւ հանրաքվեի մասնակցության եւ հանրաքվեին այո ասելու, հանրաքվեի հարցադրմանը այո ասելու 650 եւ ավել պահանջը իջեցվի մինչեւ 400-450։ Սա ինչ է նշանակում, սիրելի հայրենակիցներ, որ սա նշանակում է, որ իրենք այս ընտրությունների արդյունքում համոզվել էին, որ իրենց իրական ձայները առավելագույն այդ 450 հազարն է եւ նրանք այս ընտրական օրենսգրքի փոփոխությունով փորձում են ընտրացուցակները ձևափոխել այնպես, որ իրենք իրենց այդ 450 հազարով կարողանան հանրաքվեի միջոցով իրենց հարցադրումները իրականացնել, իրենց ուզած փոփոխություններն իրականացնել։ Սա ամենաբառ ապացույցն է, որ իրենք այս ընտրություններում ունեցել են իրականում 450-500, ես ասեմ ձայն, ես մնացածը կեղծված ձայներ են, մնացածը նկարված ձայներ են։ Այո, այսօր ինչպես նշվեց 18 ուժերից 18 ուժերից սահմանադրական դատարան ընտրության արդյունքները չեղարկելու, ընտրության արդյունքները չընդունելու պահանջով դիմել է 7 ուժ։ Սա երևի աշխարհում նման դեպք իրավիճակ չի եղել, երևի ոչ մի երկրում, երբ որ ընտրության մասնակից ուժերից 7 ուժ դիմում է սահմանադրական դատարան չեղյալ հայտարարելու ընտրությունների արդյունքները, որովհետև նրանք վստահ են, որ մեծ կեղծիքներ են իրականացվել։ Եվ հենց այդ մեծ կեղծիքների այս դատարական որոշումների սահմանադրական դատարանի քննարկումները շատ ավելի լայն փաստարկներ են բացելու։ Ասեմ, որ ըստ էության միայն ստուգումները, դուք հիմա արդեն չեք կարող կներեք, բայց ԿՀ-ն գիտեք մեկ շաբաթվա ընթացքում հրապարակել էր ստորագրված ցուցակները եւ երբ համեմատվում էին ստորագրված ցուցակները, այսինքն կոնկրետ տեղամասում ստորագրությունների քանակները եւ այդ տեղամասում ընտրության մասնակիցների ցուցակների քանակները, ընտրության մասնակիցների թվերը, դրանք իրար հետ չէին համապատասխանում եւ այդ անհամապատասխանությունները մի քանի տասնյակ հազարներ էին։ Դուք պատկերացրեք ինչ կեղծիքների են գնացել, ինչքան կարող էր լինել փակ ցուցակ, ինչքան կարող էր լինել գաղտնի ցուցակ, առնվազն մի քանի տասնյակ անհամապատասխանություններ։ Այդ մի քանի տասնյակ փակ ցուցակները որտեղից են ծնվել։ Այդ նշանակում է եղել է կրկնակի ընտրություններ, կրկնակի մասնակցություն, ինչու՞ չէ եռակի մասնակցություն, ինչու՞ չէ ես իմ հազարավոր նկարչական թվերի նկարչություն, ինչ են արել 17-ը ԿՊ-ի 17-ը գրել են 717 օրինակի համար, ես կոնկրետ այդպիսի թիվ չեմ ասում, ուղղակի ասենք ու ընդդիմադիր ուժի 564-ը 56, դե մի նիշ են պակաս գրել, ինչ են արել, որ 564-ը 56 է գրել, 4-ը պակաս են գրել, մի հատ 4 նիշ են պակաս գրել, բայց արդյունքում 500-ից ավելի ձայն են կերել, ձայն են գողացել, սա է նրանց գործելավոճը եւ ես սիրելի հայրենակիցներ պետք է համոզված լինեինք ինչ որտեղ նաեւ որ Վահագն Հովակիմյանը տիաներ, հիշեք Վահագն Հովակիմյանը ով է, դա այն անձնավորությունն է, ով լինելով ազգային ժողովի падգամավոր, ով լինելով ԿՊ վարչության անդամ, այսինքն ակտիվ կուսակցական կողմնորոշվածություն ունեցող մարդ, ինքը մասնակցում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի ընտրությանը, ոչ միայն որպես թեկնածու, ինքը մասնակցում է որպես ընտրող, այսինքն ինքը որպես կուսակցական ընտրում է իրեն որպես անկուսակցական, խելքի հաշեցեք, սա ամենաաբսուրդն էր, եւ եթե ինքը իրեն չընտրեր, ապա ինքը չէր ընտրվի։ Նման ամենամեծ կեղծիքի գնացող մարդը
մարդու համար այս նկարչությունը ինչ է որ չանի, մանավանդ որ իր պաշտոնին է վերաբերվում, մանավանդ որ դրանով հանդերձ ինքը երևի թե շատ հարցերում Նիկոլ Փաշինյանի առաջ պարտքեր ունի կամ Նիկոլ Փաշինյանը նրա դեմ արդեն որոշակի կոմպրոմատներ ունի, հերիք է, մենակ այդ իր ընտրությունը հերիք է, որ վաղը մյուս օր ինքը պատասխանատվության կանչվի, ինքը անօրինաբար զբաղեցրել է այսքան ժամանակ օրենքի խախտումով զբաղեցրել է ընտրական հանձնաժողովի նախագահի պաշտոնը, դրանից մեծ պատասխանատվություն, հիմա այս մարդը պարզ չէ, որ ամեն ինչ անելու, ամեն ինչի գնալու է, որպեսզի Նիկոլ Փաշինյանի հրահանգը կատարի, նկարչությունը իրականացնի, ապահովի գոնե 3/5, որովհետև 2/3-ը դեռ չեն կարող, գոնե 3/5 եւ վաղը մյուս օր այդ պաշտոնների ընտրության ժամանակ ինքը նորից վերընտրվի, իր նման մյուսները նորից վերընտրվեն, ասենք ՄԻՊ-ը, ասենք ԲԴԽ-ի նախագահը եւ մյուսները, որոնք ՄԻՊ-ը, ինչ ՄԻՊ, երբ որ այսքան մարդու իրավունքների խախտման պարագայում այդ տիկինը մի անգամ գոնե մի ձայն չհանեց, որ ասի, այ այսպիսի խախտում է արձանագրվել, այ իշխող ուժ դուք այդպիսի հնարավորություն չունեք։ Խոսում եք 300,000 ադրբեջանցիների մասին, այո, դա նաեւ միգուցե Հաջիև Գրիգորյան զրույցի մի կարևոր բաղադրիչ էր նաեւ, նրանք ես անընդհատ բարձրացնում են դիմադրիներն անընդհատ արդեն տարի ու կեսը ես հենց այս ամբիոնից, հենց այս սեղանից, ել չեմ ասում ազգային ժողովից ու տարբեր հնարավոր հարթակներից հնչեցրել եմ 300,000 ադրբեջանցիների գալու պահանջը եւ նույնիսկ Տեր Թորոսյանը ինձ ասում էր Տիկին Գյուրեղյան դուք ինչու եք կրկնում Ալիևի ասածը դուք դարձել եք նրա խոսնակը, այսինքն եթե դուք կրկնում եք դա պատերազմի վտանգ է, այսինքն եթե ես բարձրաձայնում եմ մտահոգությունը Ալիևի պահանջների եւ այս ապիկար իշխանությունների այդ պահանջներին չպատասխանելու փաստարկը, ես պատերազմ եմ հրավիրում, իսկ երբ որ Ալիևը ուղղակիորեն, բացահայտորեն ասում է պետք է 300,000 ադրբեջանցիները գան եւ նրանք Նախիջևանում նման կոնֆերանս են իրականացնում եւ պահանջը դնում են, ասում են դուք դեռ չեք պատասխանել այդ հարցին 300,000-ի, ասինքն եթե դուք դեռ չեք պատասխանել նշանակում է խաղաղության պայմանագիր չի լինելու, դուք դեռ չեք փոխել սահմանադրություն նշանակում է խաղաղության պայմանագիր չի լինելու, նշանակում է մեր մտահոգությունների բարձրաձայնումը պատերազմը, իսկ իրենց չպատասխանները գլխի կոր գլուխը մինչեւ գետնին նրանց առաջ խոնարհվել պատերազմի վտանգ չի։ Այո, այդ 300,000 ադրբեջանցիների գալու պահանջից բացի նրանք միշտ են հնչեցրել եւ ես բարձրաձայնել եմ միշտ այդ 300,000 ադրբեջանցիների անվտանգության ապահովման խնդիրն են դրել նրանք եւ ինչպես են ձևակերպել այդ ապահովումը։ Նրանք ասել են, որ այո, 300,000 ադրբեջանցիների ապահովման համար պետք է անպայման լինի երրորդ կողմի ներկայացուցիչ, բայց այնպիսի կողմի ներկայացուցիչ, որին վստահեն ադրբեջանցիները։ Այսինքն էլ ոնց ասի, որ թուրքական անվտանգության ներկայացուցիչներ են լինելու։ Բա երկիրը հանձնելն էլ ոնց է լինում։ Այսինքն սրանք ընտրական օրենսգիրքը փոխում են, ընտրական Հայաստանի հայ ժողովրդի քաղաքացիներին, հայ քաղաքացիներին, Հայաստանի քաղաքացիներին զրկում են ընտրության իրավունքից, եթե նրանք 6 ամիս եւ ավել բացակայում են Հայաստանից, բայց դրա փոխարեն 300,000 ադրբեջանցի վերում տեղավորում են Հայաստանում, դարձնում են ընտրողներ, բա պարզ չի որ մի քանի տարի հետո ամբողջությամբ հենց ընտրություններով իշխանությունները դառնալու են թրքամետ, պարզ չի որ լինելու ադրբեջանական իշխանություն, սա է իրենց պահանջը եւ այս պահանջը նրանք կատարելու են, դրա համար սիրելի հայրենակիցներ, մեր պայքարը շարունակվելու է, ես պարզապես ուզում եմ այսօր խոսել նաեւ սիրելի հայրենակիցներ, փորձել մի քիչ վերլուծել ընտրության արդյունքները, դրանով եթե դեմ չեք ամփոփենք, որովհետեւ եւս երկու կարևոր հարցի հետ կապված կուզենք ձեր տեսակետը լսել, արդեն ջերմոցատերերը տեսանյութեր են հրապարակում դիմելով կրկոտ վարչապետին, դե ինչու կրկոտ վերջերս ինքը ասել էր, չէ, կառավարության նիստից հետո պատասխաններից, որ ինքը կրկոտ է, ռետոր է, խայտարակ վիճակ է, ծաղիկների շուկան, գյուղատնտեսությունը ձկնեղ են, այս ամբողջությամբ սանկցիաների տակ, ասաց, որ առաջիկայում գնալու է ԵԱՏՄ միջկառավարական նիստին մասնակցելու Նիկոլ Փաշինյանը, պաշտոնական Ռուսաստանի շնորհավորանքը, այսպես ասենք, ուշանում է, Զատուլինը եւս երեք հայտարարել էր, որ ըստ էության իրենք չեն ճանաչում այս ընտրությունները, բայց իհարկե նաեւ հաշվի առնելով հայ ժողովրդի հետ բարեկամական կապը
առաջիկայում կհասկանան հետագա հարաբերությունները ինչպես պետք է զարգացնել եւ իհարկե այս ամենին զուգահեռ նաեւ որպեսզի ձեզ չընդհատեմ Տիկին Գյուրեղյան բազմիցս խոսել եք առողջապահական հարցերի մասին, առողջապահական խնդիրների մասին, հիմա կա ահազանգ, որ այլևս նվազում են այդ անվճար բուժօգնությունների մատակարարման, այսպես ասենք, ծավալները, համեցեք։ Սիրելի Մարիամ, իսկապես շատ կարևոր ու բազմաբովանդակ խնդիրների մասին հարցադրումներ դրեցիք, փորձեմ հերթով պատասխանել նախ, այո, այսպես ասած, գյուղատնտեսական մթերքների Ռուսաստան արտահանման հնարավորությունների կասեցումը, Ռուսաստանի կողմից կանխարգելումը, այո, ծաղկավաճառների բողոքները ինչի մասին էր, որովհետև այս մարդը հայտարարում է, ասում է, ոչինչ որ Ռուսաստանը չի ընդունում, մենք կգտնենք նոր շուկաներ, եվրոպական շուկաներ եւ ասում է գիտեք մենք գտել ենք մի նոր շուկա 9000 ծաղիկ այսինչ երկիր 6000 ծաղիկ լսի այդ մարդուն գոնե մեկը կողքից չկա մեկը հասկացող որ բացատրի որ ծաղկավաճառը ծաղիկ աճեցնողը ինքը ամեն օր մի ֆուրը պատկերացնում եք քանի ծաղիկ պետք է տեղավորվի այսինքն նա ամեն օր այդ իր ասած հնչեցած թվերից ավելի շատ ծաղիկ է արտահանել Հիմա ոչինչ դուք այս տարի ծաղիկները փչացրեք մենք մյուս տարի հնարավոր է նոր շուկաներ գտնեք սա է վարչապետի վարքագիծը գործելավոճը ու հիմնական գործողությունների շրջանակ ասում է ես կրկոտ հռետոր եմ լսի մոռացել ես Նիկոլ Փաշինյան դու վաղուց արդեն հռետոր չես դու վաղուց արդեն այս երկրի վարչապետն ես դու վաղուց արդեն դու պետք է գյուղատնտեսական այս նման հիմնախնդիրները լուծելով զբաղվեիր բա որ այսպես համարցակ այսպես հռետորական անմտածված անտրամաբանված ելույթներով անընդհատ հակառուսական տրամադրություններ էր ստեղծում քո բոլոր ելույթներում ԱԺ-ից եվրոպական տարբեր հարթակներից բայց չէիր մտածում որ այսպիսի հնարավոր թա լուծումներ էլ փաստեր էլ կարող է լինեն եւ երկիրը կանգնի նման փաստարկների առաջ բա դու էլ ինչ վարչապետ ես բա որտեղ էր քո ուղեղը որտեղ էր քո մտածողությունը եթե դու նման հարցադրումներ չես տեսել բա կողքիններդ որտեղ էին որ ոչ մեկը չհուշեց որ այդ նման կրկոտ հռետորական ելույթներով հակառուսական տրամադրություններով ԵԱՏՄ-ից դուրս գալու հայտարարություններով դու ինքդ երկիրը տանում ես դեպի անկման գյուղատնտեսությունը դու պատահական այդ կրկոտ ելույթների արդյունքում չես արել դու եկել ես իշխանության հենց այդ ծրագրով հիշենք հենց առաջին ամիսը երբ որ դուք բերեցիք առաջին անգամ բերեցիք կառավարության կազմի ներկայացում դուք բերեցիք կառուցվածքային փոփոխություն որտեղ գյուղատնտեսությունը որպես նախարարություն գյուղատնտեսության նախարարությունը հանեցիք Սա ծրագիր չի, բա ինչ է։ Դուք հենց այս ծրագիրն էլ իրականացրել եք, որպեսզի վաղը մյուս օրը թուրքական գյուղատնտեսական մթերքները մտնեն Հայաստան եւ այլևս մեր գյուղատնտեսությունը ընդհանրապես անկում ապրի։ Սա ծրագրված է, սիրելի քաղաքացիներ, ծրագրված է եղել եւ երբ մենք անընդհատ խոսել ենք այդ մասին, շատերը մեզ չէին հավատում, շատերը մեզ ասում էին դուք հենց այնպես մտահոգությունների մասին եք խոսում, ոչ, մենք հենց այնպես մտահոգությունների մասին չէինք խոսում։ Նրանք իսկապես եկել էին գյուղատնտեսությունը քանդելու թուրքական գյուղատնտեսությունը Հայաստան ներդնելու եւ այդ արդյունքները թուրքական գյուղատնտեսությունով Հայաստանում ընդհանրապես Հայաստանը որպես գյուղատնտեսական երկիր ոչնչացնելու եւ սա էլ անում են խոսում ենք նրանց խոստումների մասին ինչ է անում ասում է ընդդիմությունը կաշառքով է ձայներ տարել դե դուրս եկեք փողոց ընդդիմության ընտրողների 70%-ը կաշառքով են ընդդիմությանը ընտրել իսկ իրենց ոչ մեկը կաշառքով չի ընտրել բա այդ թոշակառուների 10000 թոշակի բարձրացումը կաշառք չէր բյուջեով չնախատեսված գումարներով դուք ապրիլ ամսից թոշակ բարձրացրեցիք առողջության ապահովագրությունը առանց հիմնավորումների որ իրապես դուք ի վիճակի եք այդ ամեն անելու ներդրեցիք բա դա կաշառք չի եւ այսօր այո ես այսօր առաջին անգամ չէ ես վաղուց եմ արդեն խոսել այն մասին որ առողջապահության ապահովագրության ֆինանսական հնարավորությունները մինչև տարեվերջ թույլ չեն տալու այս ապահովագրական համակարգը ձգի թույլ չեն տալու որովհետև սիրելի հայրենակիցներ ապահովագրական համակարգը
համակարգի համար բյուջեով նախատեսված գումարները պետք է երամսյակ փոխանցվեին այդ համակարգի իրականացման համար։ Առաջին երամսյակում փոխանցված գումարը եւ ծախսված գումարը մեծ տարբերություն են տվել, եւ որպեսզի բացասական առումով ապահովագրական գումարները չէին հերիքել, եւ որպեսզի այդ ծախսերը կոսկվեին, այդ ծախսերը փակվեին, 4-րդ երամսյակից առողջապահության նախարարության գումարներից եւ պահուստային ֆոնդից 2.9 միլիարդ գումար է փոխանցվել առաջին երամսյակի ապահովագրական համակարգի ծախսերը փակելու համար։ Հիմա արդեն երկրորդ երամսյակն է փակվել, նույն իրավիճակն է, ավելի ծանր իրավիճակ է եւ նորից տարբեր տեղերից դեղապահովման գումար չունենալու, նույնիսկ պահուստային ֆոնդից դեղապահովման համար գումարներ են փոխանցել։ Նորից հիմա կտեսնենք, որ հաջորդ երրորդ, չորրորդ երամսյակներից գումար են փոխանցելու, լավ պահուստային ֆոնդում էլ արդեն չկա։ Այսինքն երբ որ հասնի երրորդ, էլ չեմ ասում 4-րդ երամսյակը, ապահովագրության համար նախատեսված գումարներ այլևս չեն լինելու, որովհետև հաշվարկները հիմնավոր չէին, հաշվարկները ըստ էության կատարված չէին, նրանք տվեցին այդ ամենը ընդամենը խոստումների տեսքով, որպեսզի ձայներ ունենան, բակաշարքը էլ ոնց է լինում, եւ հիմա այսքան բյուջեով ծախսերով կաշառք առաջարկած իշխանությունը խոսում է ընդդիմադիրներին կաշառքով ձայներ տալու մասին։ Եթե մենք փորձենք դիտարկել սիրելի հայրենակիցներ տարբեր համայնքների, համայնքապետարանների որոշումները տարբեր համայնքներում վերջին մի քանի տարիների գույքահարկի պարտքերը չեզոքացնելը, չեղյալ հայտարարելը, բա դա կաշառք չի արդյոք, ասենք տարբեր խոստումները, որոնք բյուջեով չնախատեսված ծախսերի հաշվին են։ Եվ այս ամենից հետո սիրելի հայրենակիցներ, այս մարդիկ չէին կարողացել ապահովել իրենց նույնիսկ անհրաժեշտ 3/5-ը եւ այդ 3/5-ի համար ամենաբացահայտ գողությանը գնացին, 60,000 ձայն գողացան մեկ կուսակցությունից եւ նկարեցին իրենց 3/5-ը։ Սիրելի հայրենակիցներ, սա ինչ է ցույց տալիս, սա ցույց է տալիս, որ մեր պայքարը, որ մենք այսքան տարիներ մղել ենք միասին ազգային ժողովում, թե փողոցում բոլորով միասին, արդյունք է տվել։ Իհարկե մենք չենք հասել մեր նպատակին, մենք չենք կարողացել վերջնական արդյունքում հեռացնել սրանց իշխանությունից, բայց չմոռանանք, որ սա արդյունք է տվել, 2/3 այլևս չունեն, 3/5-ը խիստ գողացված ակնհայտ ցուցադրված գողություն է, բացահայտված գողություն է, 3/5 էլ չեն ունեցել։ Եվ բացի այդ, սիրելի հայրենակիցներ, եթե 21 թվականին ընդդիմադիր ուժերին ձայն էր տվել 300,000-ին մոտ ընտրող, հիմա արդեն ընդդիմադիր ուժերին ձայն է տվել 600,000-ից ավելի ընտրող։ Սա նշանակում է, այս 5 տարիների ընթացքում ընդդիմադիր ձայները, ՔՊ-ին մերժող ձայները կրկնապատկվել են։ Այսքան կեղծիքներից, այդ 700,000-ը նկարելուց եւ այլնից հետո, բացահայտ գողություններից հետո, ՔՎ-ների իրեն այլևս նույնիսկ չի հաջողվել 50% կեսը ապահովել ձայների, մասնակիցների կեսից ավելին մերժել են նիկոլիզմը։ Սա հաղթանակ է, սիրելի հայրենակիցներ։ Ես սա ասում եմ, որպեսզի մենք շատ չհուսահատվենք, եւ հասկանանք, որ պայքարը դեռ շարունակվում է։ Այո, պայքարը շարունակվում է եւ պայքարը շարունակելու համար պետք է դիմել օրենքով թույլատրելի բոլոր հնարավոր ու անհնար միջոցներին։ Պետք է պայքարը շարունակել եւ ինչպես ասում էր Միքայել Նալբանդյանը, մեկ էլ մի զարկ տանք սրանց գահին, որ կործանենք իրենց հիմնովին։ Այո, մենք պետք է հիշենք, որ մենք առաջընթաց ունենք մեր ծրագրերի մեջ, իսկ իրենք ունեն հետընթաց։ Դա կարևոր հաղթանակ է։ Եվ ըստ էության ես ուզում եմ խոսել նաև ինչի մասին, որ այո, մենք պետք է հնարավորություն գնահատենք, վերլուծենք ինչերի արդյունքում մենք կարողացանք այսպես ասած առաջընթացը արձանագրել, 2/3 այլևս չունի, 3/5-ը այսպես խիստ կասկածելի է եւ ինչ թերությունների արդյունքում։ Այո, պետք է հիշենք, որ մենք 5 տարիների ընթացքում
անընդհատ պայքար ենք մղել թե ազգային ժողովում եւ թե նաեւ փողոցում։ Փողոցային պայքարն ու ազգային ժողովում պայքարը միմյանց հետ զուգահեռել են եւ այդ զուգահեռ պայքարի արդյունքում մենք սրան հասել։ Չմոռանանք եւ չպետք է կարեւորենք նաեւ հանձնաժողովներում, տեղամասային հանձնաժողովներում մեր ներկայացուցիչների աշխատանքը, այո, բոլոր ընտրատեղամասերում առնվազն 8 հանձնաժողովի 8 անդամներից առնվազն 4-ը ընդդիմադիր ուժի ներկայացուցիչներ են եւ նրանց աշխատանքի, այո, հերոսական աշխատանքի արդյունքում, աննկուն աշխատանքի արդյունքում ՔՊ-ին չհաջողվեց տեղամասերում կեղծել ձայները եւ նրանք անցան նկարչության եւ սա շատ կարեւոր է, իսկ տեղամասերում մենք ձայներ ունեինք, որովհետեւ ազգային օրենքն է այդպես ընտրական օրենսգիրքը, որ ազգային ժողովում ներկայացված խմբակցությունները ունենում են երկուական տեղ ընտրատեղամասերում, այսինքն երկուսը Հայաստան խմբակցությունը, երկուսը Պատիվ ունեմը եւ երկուսը ՔՊ-ն, իսկ այն երկուսը ընտրատեղամասային է։ Եթե հաշվում ենք, որ ընտրատեղամասայինը նորից ՔՊ-ով է լրացվել, ապա գոնե 4-ը առնվազն սա ընդդիմադիր ուժերն են ներկայացել եւ սա շատ կարեւոր ձեռքբերում է եւ սա շատ կարեւոր գործոն էր հաղթանակը արձանագրելու։ Մենք ինչպես կարողացան ընդդիմադիր ուժերը բացահայտել այդ 3/5-րդի նկարչությունը, 3/5-րդի գողությունը բարգավաճ, որովհետև ընտրատաղամասերում մեր հանձնաժողովի անդամները բոլորը ներկա են, վստահված անձիկ ներկա են եւ բոլորը հետևել են քվե առ քվե հաշվարկին եւ արձանագրությունները մեր ձեռքների մենք համեմատում էինք արձանագրությունները եւ ԿՀ-ում արձանագրվածները եւ այդ խախտումները հենց այդ համեմատությունների արդյունքում են վերհանվել։ Հետեւաբար հանձնաժողովներում մեր ներկայացվածությունը շատ կարեւոր է եւ դա շատ կարեւոր նպաստ է, դա կարեւոր գործոն է։ Ես ուզում եմ խոսել նաև հետևյալի մասին, որ մենք պետք է անպայմանորեն սպասենք Սահմանադրական դատարանի քննարկումներին, այս բողոքների եւ հետո հաստատ համոզված եմ, որ ընդդիմադիր ուժերով կկայացվի այն լավագույն լուծումը, որը մեր հաղթանակը կշարունակի եւ մենք իսկապես հնարավորություն կունենանք քայլ առ քայլ սրանց հեռացնելով երկիրը փրկել։ Իսկ Սահմանադրական դատարանից մեծ սպասելիքներ անկեղծ ասած իհարկե պետք չէ ունենալ, որովհետև նույն տրամաբանությամբ Սահմանադրական դատարանի դատավոր է ընտրվել Վլադիմիր Վարդանյանը, որը ընտրվելուց 1 օր առաջ ընդամենը կուսակցությունից դուրս գալու դիմում էր ներկայացրել 1 կամ 2, մի քանի օր առաջ, լավ չասեմ 1-2, այսինքն մի քանի օր առաջ կուսակցությունից դուրս գալու դիմումը դա նրան չի դարձնում անկախ падգամավոր։ Նրա եթե ինքը այդքան հեշտությամբ, կներեք, եթե ինքը այդքան հեշտությամբ մինչ այդ падգամավոր լինելով, մոլիկ հպահական լինելով, այդ գաղափարախոսության կրողը լինելով, այդքան հեշտությամբ հրաժարվում է իր գաղափարախոսությունից, իր ընդունած գաղափարախոսությունից, ուրեմն նույն տրամաբանությամբ ինքը կարող է մի քանի օրվա ընթացքում նաև անկախության իր պատկերացումներից հրաժարվել եւ կայացնել ԿՊ-ին հաճելի մի որոշում, Նիկոլ Փաշինյանին հաճելի մի որոշում։ Իհարկե, ելի եմ կրկնում, Սահմանադրական դատարանի որոշման վրա մեծ հույսեր դնել չի կարելի, բայց մենք պետք է սպասենք, որպեսզի մեր բողոքի հետագա քայլերի ընթացքը շատ ավելի ճշգրիտ որոշենք։ Ի վերջո, Վահագն Հովհակիմյանի կողմից գողացվածությունը, հնարավոր 60,000 ձայնի գողությունը, այո, հենց Վահագն Հովհակիմյանի կողմից իրականացված գողությունը, որի համար նա միևնույն է վաղ թե ուշ պատասխան է տալու, ինչպես նաև ԿՀ մյուս անդամները, նույն ձևով նաև ՍԴ-ի հակաօրինական որոշումները, որոնք ամենայն հավանականությամբ կայանալու են, մեզ ավելի ճիշտ կհուշեն ինչ քայլերի պետք է դիմել։ Իսկ ինչ մնում է պայքարին, այո, մեր պայքարը շարունակվում է, մեր պայքարը շարունակվելու է, 600,000 ընդդիմադիր ձայների քանակը ավելանալու է եւ բնականաբար մենք հասնելու ենք ի վերջո մեր երկրի փրկությանը Նիկոլից ու նիկոլիզմից։ Առանց դրա մենք շատ կարճ ժամանակ հետո
Հայաստան չենք ունենա, ուրեմն այլընտրանք մենք չունենք, քան պայքարը շարունակելու բոլոր հնարավոր ու անհնար հարթակներում։ Եվ եթե փողոց, ուրեմն փողոց, եթե աժը, ուրեմն աժը, եթե իրար հետ համատեղ, ուրեմն իրար հետ համատեղ, մենք պետք է ճիշտ վերլուծենք հնարավոր գործոնների դրական բացասական ազդեցությունները ճիշտ եւ միասնական ընդդիմադիր ուժերով որոշում կայացնենք եւ պայքարը շարունակենք։ Սիրելի հայրենակիցներ, երբեք չհուսահատվեք, քանի դեռ ունենք պայքարող այդքան էլ ճիշտ պայքարող հարյուրներ, հազարավոր քաղաքացիներ, ուրեմն մեր պայքարը արդյունք է տալու։ Իսկ այս ընտրությունները ցույց տվեցին, որ պայքարելու համար պատրաստ է 600,000-ից ավել ընտրող։ Սրանից մեծ հաղթանակ նիկոլիզմին այսօրվա դրությամբ չունենք, բայց սա նաև մեծ ուժ է, մեծ հույս է, մեծ հավատ է հետագա պայքարում ավելի լայն հաղթանակ տանելու եւ իսկապես հասնելու գեր նպատակին, երկիրը ազատելու այս պետականաքանդ ապազգային դավաճան հողատու ուժերից, եւ դա անելու ենք, համոզված եղեք։ Շնորհակալություն։